ես քեզ որտեղից։ Քեզ եմ արձանում, ես քեզ որտեղից։ Քեզ ուզում ասես։ Անիմաստը, մեկը սպանելու ես։ Ալո, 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 ես քաղաքից դուրս եմ, կամ կզանգեմ, կապս, ալո, Անիտ, ես չեմ հասկանում, մենք գլոբուսից դուրս ենք, ստե վաբշը կապ չկա։ Անիտա, Անիտ, վերինգի, Հոսալու ես, թե պետք ա ստիպեմ։ Ես քեզ արդեն ասել եմ, որ ոչ մի բան չգիտեմ։
Լսի, եթե դու քարտեզը ու ես կոորդինատները ձեռդ հայտնվել ես հենց այս անտառում, նաև գիտես այս կոորդինատների ճիշտ լուծման ձևը։ Ես քեզ ոչ մի բացատրություն չեմ կարող տալ, քանի դեռ ես ինքս չեմ բացահայտել։ Ha ha ha!